Ադրբեջանի նախագահն ընդունել է Իրանի նախագահի քաղաքական հարցերով խորհրդական Մեհդի Սանայիին։ Ադրբեջանական կողմի հաղորդագրության համաձայն հանդիպմանը Սանային ընդգծել է, որ Թեհրանը մեծ նշանակություն է տալիս հարևան պետությունների հետ հարաբերությունների զարգացմանը։ Նա գոհունակություն է հայտնել, որ բոլոր ոլորտներում երկկողմ գործակցությունն ընդլայնվում է։ Հանդիպմանը քննարկվել են առևտրատնտեսական, էներգետիկ, տրանսպորտային եւ այլ բնագավառներում շփումները, հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի զարգացումը եւ այլ հարցեր։ Տարածաշրջանային թեմաները Սանային քննարկել է նաև Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմեթ Հաջիևի հետ։ Վրաստանի խորհրդարանը վերջին երրորդ ընթերցմամբ ընդունել է օտարերկրյա գործակալների գրանցման ակտը Ֆարա օրինագիծը։ Կողմ է քվեարկել 86 падգամավոր, դեմ ոչ ոք։ Խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին հայտարարել է, որ ընդունված փաստաթուղթը ամերիկյան համապատասխան օրենքի կրկնօրինակն է։ Օրինագծով կկարգավորվեն այսպես կոչված օտարերկրյա գործակալների գրանցման հետ կապված հարցերը, ֆինանսական հայտարարագրումը, մոնիթորինգի իրականացումը եւ այլ ընթացակարգեր։ Նշվում է, որ օրենքի խախտումը կհանգեցնի քրեական պատասխանատվության։ Զուգահեռ Թբիլիսիում շարունակվում են հակակառավարական ցույցերը, ակցիայի մասնակիցները հավաքվել են խորհրդարանի շենքի դիմաց պահանջելով նոր ընտրություն անցկացնել։ Նրանք բողոքում են Եվրամիությանը Վրաստանի անդամակցության հարցը մինչև 2028 թվականը օրակարգից հանելու կառավարության որոշման դեմ։ Վրաստանում ցույցերը չեն դադարում 2024 թվականի նոյեմբերից։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ մտադիր է առաջիկայում շփվել Հյուսիսային Կորեայի ղեկավարի հետ։ Ձեզ իհարկե տհաճ է դա լսել, բայց նրա հետ հիանալի հարաբերություններ ունենք, միջուկային տերության մասին ենք խոսում։ Կիմ Չեն Ընն էլ խելացի տղա է։ Այո, շփում կա, հնարավոր է ինչ-որ պահի ինչ-որ բան անենք, ասել է Սպիտակ տան ղեկավարը լրագրողների հետ զրույցում։ Թրամփի խոսքով Միացյալ Նահանգները եւ Հյուսիսային Կորեան լարված նոտաներից հրթիռային վատ գործարքից են սկսել շփումը, սակայն հետո քննարկումներ են եղել։ ԱՄՆ նախագահը հավելել է, որ ապրիլին կամ գուցե ավելի ուշ կարող է մեկնել Սաուդյան Արաբիա։ Թրամփը մտադիր է այցելել նաև Կատար, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ այլ երկրներ։ Չինաստանը լայնածավալ զորավարժություններ է սկսել Թայվանի մոտակայքում, ջրային եւ օդային տարածքում։ Վարժանքներին ներգրավել են Շանդուն ավիակիրներ։ Սա լուրջ նախազգուշացում է եւ զսպողու ժանջատողականների համար, որոնք հանդես են գալիս Թայվանի անկախության օգտին։ Չինաստանը պաշտպանում է իր ինքնիշխանությունն ու ազգային միասնությունը, նշում է չինական կողմը։ Ընդգծվում է, որ զորավարժությունների ընթացքում չինացի զինվորականները մոտենում են Թայվանին տարբեր ուղղություններից, մանևրում թիրախավորելով ծովային, ցամաքային օբյեկտները եւ շրջափակելով հիմնական տարածքներ ու ծովային ուղիները։ Թայվանի իշխանությունը անխոհեմ եւ անպատասխանատու է որակել զորավարժությունները, կոչ արել ժողովրդավարական երկրներին դատապարտել Չինաստանի քայլերը։ Թայվանի պաշտպանության նախարարության տվյալով ի պատասխան ինքնաթիռներ, նավեր եւ հրթիռային համակարգեր են առանձնացվել Չինաստանի զորավարժություններին հետևելու եւ համապատասխան արձագանք տալու համար։ Դիանա Գասպարյան, լուրեր։